Եթե ավարտել է երեխան ամբողջը պատմելու, դա ունես բան պատմելու բան։ Մի անգամ Ինչ ես սովորացրել, ասա։ Ասա ինչ։ Ինչ է դա։ Ծնողն եք, դուք իր խնամակալն եք։ Չէ, ես խնամակալը չեմ, ես դպրոցի կադահն եմ։ Հիմա մենք հայտարարել ենք, որ բոլորը պիտի գնան դասի, կարգավորվել է։ Կտեսնենք, ինչ ասում անկեր Դավթյանը, միշտ մենք բոլորս մեղավոր ենք, ինքը մաքրամաքուր աշխատող է, մենք բոլորս ստում ենք։ Ես էլի եմ ասում, մենակ ձեռքը ծածկած։ Մենք բոլորս ստում ենք, խնդրում եմ, ուղղակի այս կարգավիճակը արդեն անտանելի է, անընդհատ նույն վիճակով, անընդհատ րոպեն մեկը սարքում ենք, հիմա ինքը որտեղ ուզում եք, ասեք, հիմա ինքը Մոգոն էլ ա, որ ընկեր Ասատրյանը իրա դեմ սարքել ա, ծնողների Ասատրյանը որ ուսուց, ինչի։ Ես եմ։ Ձեզ են շտապ օգնության, ձեր համար են շտապ օգնություն կանչել։ Կարելի է ասել, այո, նաև ինձ համար, որովհետև արդեն համբերությունից դուրս ես գալիս, չի լինում, որովհետև ես հիվանդ չեմ, ես առողջական խնդիրներ չունեմ, կարող եք, Կարլեն, ձայնդ կտրի, խնդրում եմ, ես առողջական խնդիրներ չունեմ, ես աշխատում եմ 30 տարուց ավել արդեն այս դպրոցում, հիմա ասվում ա նա, որ լճացել ենք, ուրիշ ոչինչ, ավելացնելու բան չունեմ։ Թողեք մեր այն աշխատանքը հունով գնա, մենք ուրիշ բան չենք ուզում։ Իսկ սեպտեմբերի Ուզում եք, որ ընկեր Դավթյանին հեռացնեն, հանեն դպրոց։ Հեռացնում։ Ասեմ, հեռացնելու մենք խնդիր, ինքը չի համապատասխանում դպրոցի աշխատանքին։ Ես որպես փոխտնօրեն, ես իրան միշտ առանձին էլ ասել եմ, խնդրում եմ, սատարում եմ ձեզ, դուք, ես ձեր դիպլոմին, ձեր գիտելիքներին կասկած չունեմ ընդհանրապես։ Խնդրում եմ, դասը նենց վարեք, որ շրջապատում 2-3 դասարան չխաթարվի։ Իր մոտ դասերը բոլորը խաթարված է։ Ուրիշ ոչ մի բան։ Աղմուկ ա դասի ժամանակ անդադ այնպես, որ կողքի դասարանից ուսուցիչները գնում են, նկատողություն են անում, դուրս են գալիս։ Բնականաբար չի լինում։ Կարգապահությունը ընկնում է։ Ես չեմ կարող անընդհատ այդքան վազքի մեջ կարգապահությունը բարձր մակարդակի վրա պահել, քանի որ դասապրոցեսը տենց ա լինում։ Երեխաների մոտ էլ արդեն կա այն մտադրությունը, որ եթե ընկեր Դավթյանն ա, ուրեմն կարա դասը խանգարվի, որովհետև խանգարվում է, ինքը ոչինչ չի անում, պահանջում է, որ ես չեմ կարող ամեն դասի 23 ժամ ինքը դաս ունի, ես գնամ ամեն անգամ 24, կներեք, գնամ ամեն 45 րոպե նստեմ, որ ինքը դաս անի։ Հնարավոր չի։ Եթե այդքան, ես ուրիշ բան չունեմ։